դասարանների դասագրքերը, ինչպես եւ նախապես պլանավորված էր, ժամանակին եղել են դպրոցներում, իսկ այս դասարաններում, քանի որ նոր չափորոշիչների ներդրումներ եւ ամբողջությամբ փոխվել են ընթացակարգերը եւ մոտեցումները, ապա որոշակի ժամանակ պահանջեց այդ աշխատանքը, բայց դրանք էլ մի մասը արդեն դպրոցներում են, մյուս մասը կլինի այս ամսվա ընթացքում։ Իսկ ինչպես հասկանանք այն բանը, որ ծնողները ահազանգում են դպրոցներում, կա ծրագիր, կա հաստատված պլան, ուսուցիչների համար չկան դասագրքեր, ուսուցիչները երեխաներին տալիս են նկարել իրենց ընտանիքը, կոնկրետ ռուսերեն դասագրքի դեպքում երկրորդ դասարան, երբ որ նոր են անցում ռուսերենը, նկարում են իրենց ընտանիքը ու փորձում են այդպես ռուսերեն բառեր սովորել։ Ո՞նց է նախարարությունը լուծում կրթության այդ խնդիրը։ Ի՞նչ խնդիր։ Ես ընդհանրապես չհասկացա, դուք ինձ ինչ հարց եք տալիս։ Նորարկային անցնում ռուսերեն, ու այդ ռուսերեն որ նկարում են դասին, դա խնդիրը, ի՞նչն է խնդիրը։ Ձեր հարցը ճիշտ ձևակերպեք։ Դա նոր առարկա է, որի ժամանակ սովորում են ռուսերեն տառերը։ Շատ լավ։ Սակայն դասագիրք չկա, որ սովորեն երեխեքը այդ տառերը, այլ նկարում են, իրենք փորձում են պատկերավոր ներկայացնել։ Այդ իսկ ուսուցիչը դուք մանկավարժ եք։ Ոչ, ես դուք գիտեք ինչպես պիտի տար ուսուցումը իրականացվի։ Ծնողները գիտեն։ Եկեք մանկավարժների գործը, ես հասկանում եմ, որ կրթությունը մի համակարգ է, որտեղ բոլորը կարծիք ունեն եւ շահագրգիռ են, ու դա շատ լավ է, բայց ամեն դեպքում դա մասնագիտություն է եւ պրոֆեսիոնալ մոտեցում է պահանջում, եւ տար ուսուցումը ունի իր տրամաբանությունը եւ քայլերի հերթականությունը։ Վստահ եք մեր ուսուցիչներին, վստահաբար նրանք մեր երեխաներին կսովորեցնեն տառերը ինչպես ամեն տարի։ Նորասյան, արդյոք ձեր անգործությունը չի պատճառը, որ երկու ամիս հետո են այդ գրքերը երեխաներին հասնում, որովհետեւ սեպտեմբերի Լսում եք, որևէ բառ ասեք, որտեղ ես նշեցի, որ երկու ամիս հետո պետք է գրքերը հասնեն։ Դուք լրագրող եք, չէ՞։ Լրագրողը պետք է հնարավորինս հստակ եւ ճշգրիտ լինի իր արտահայտություններում։ Դուք ժամկետը, ես ենթադրում եմ, որ միտումնավոր եք սխալացնում, որտեղ շարունակաբար է դա կրկնվում, այնպես որ խնդրում եմ այսուհետ իմ պատասխանները լսեք եւ հարցերը ձևակերպեք իմ պատասխանների հիման վրա։ Լսում եմ։ Մտավախություն չունեք, որ ծրագրից կարող են հետ ընկնել։ Ոչ, ես հենց նոր պատասխանեցի, դուք ուղղակի ինձ չեք լսում։ Մտավախություն չունեք, որ կարող են հետ ընկնել մեկ ամսով ծրագրից ընդհանուր առմամբ թողնել այս ժամանակահատվածը։ Ես չեմ կարծում, որ մենք ունենք որևէ լուրջ խնդիր, եւ բացատրեմ ինչու, որովհետեւ նախ դասագրքերը հասանելի են, այսինքն մենք պետք է երկու տարբերակ իրարից առանձնացնենք։ Դասագրքերը կան, դրանք էլեկտրոնային հասանելի են, ուսուցիչները իրազեկված են եւ դպրոցները տեղեկացված են կրթության կազմակերպման մասին։ Գրքերի մեծ մասը արդեն դպրոցներում է, մյուս մասն էլ կհասնի դպրոցներ այս ամսվա ընթացքում, եւ կարծում եմ, որ որևէ լուրջ խնդիր դա ամբողջ տարվա կրթական պրոցեսի համար չի առաջացնելու։ Ոչ։ Ոչ, սա նախարարության բաց թողումը չէ որևէ ձևով, որովհետև ես կուզեի, որ այն մարդիկ, ովքեր հետաքրքրված են գործընթացով, վերցնեն օրինակ նախորդ ամբողջ տարվա աշխատանքը, որ արվել է, եւ տեսնեն, թե ինչ դրամաբանությամբ, ինչ հաջորդականությամբ է եղել, եւ մեզ հարցեր տային դրա արդյունքների մասին։ Օրինակ դուք նայել եք, ինչպես է փոխվել դասագրքերի ապահովման կարգը, դասագրքերի ստեղծման կարգը, հարցադրում արել եք, արդյոք դաշտում հայտնվել են նոր խաղացողներ, արդյոք արդյունքում ինչպես է փոխվել գինը դասագրքի, արդյոք ունենք այն մեր ակնկալվող բարելավումները, որ պետք է լինեին այս պրոցեսների արդյունքում։ Մենք տեսնում ենք օրինակ, որ դասագրքերի տպագրության գինը շուրջ 50% եւ ավելի նվազում է, որովհետեւ մենք դաշտը բացել ենք, ձևավորվել է մրցակցային դաշտ, հայտնվել են ամբողջությամբ նոր խաղացողներ, որոնք այնպես չի, որ միջև այս չկային։ Ես անձամբ եղել եմ բոլոր տպարաններում եւ խոսել եմ այդ մարդկանց հետ, ու կան մարդիկ, ովքեր մեր երկրի խոշորագույն տպարաններն են ներկայացնում, նախկինում որևէ ձևով չեն մասնակցել դասագրքերի տպագրությանը, որովհետև եղել է որոշակի այլ տրամաբանություն, ավելի մոնոպոլիզացված, երբ որ յուրաքանչյուրը ուներ իր կտորը եւ այդ կտորով էլ գործանում էր։ Դեզնից որևէ մեկը բացել է որևէ նոր դասագիրք եւ նայել է, օրինակ խորհուրդ կտամ, բացեք աշխարհագրության դասագիրքը 7-րդ դասարանի եւ տեսնեք օրինակ քարտեզները, որ այդքան դժվար է ուսուցանվում, եւ այդ ուրեմն QR կոդերով, լրացուցիչ էլեկտրոնային նյութերով, որոնք հենց տեղադրված են դասագրքերում, ինչպես է լրացուցիչ ավելի հետաքրքիր, հասանելի, պարզ ու մատչելի դառնում նյութի մատուցումը։ Այո, որովհետև ամբողջությամբ փոխվել են ընթացակարգերը, պահանջները դասագրքերի նկատմամբ, եւ բնականաբար դա պահանջել է ժամանակ, այսինքն անվանել դա, որ որևէ մեկը իր գործը չի արել, մասնակիցները բոլորն էլ իրենց
մասով աշխատանք են տարել, ընդ որում հեղինակների խմբերն էլ, մենք ունենք նոր խմբեր, որոնք հեղինակներ են գրում, եւ ես կարծում եմ, որ տարիներ շարունակ մեր բոլոր մասնակիցները, ծնողները, աշակերտները, ուսուցիչները բողոքում էին դասագրքերից, ու հիմա ձևավորված է լավ հնարավորություն, որ մենք կարողանանք մեր դպրոցներ մտցնել որակապես նոր դասագրքեր։ Այո, ես արդեն նշեցի, ուրեմն սեպտեմբերի 1 ուրբաթ օր էր, դրանից հետո եղել է շաբաթ եւ կիրակի, եւ երկու շաբթի օրնից արդեն իսկ դպրոցներ են մտել նոր դասագրքերի մի մասը, մյուս մասը բառացիորեն այս օրերին կլինեն դպրոցներում եւ միջև ամսվա վերջ ամբողջը կհարթվի։ Այո, անցածները մի քանի անգամ անցած այս գրքերի տպագրությունը մի քանի անգամ ցանկողվել է, ինչ կկարծում ես նույնի մոտ։ Գիտեք, ես շատ կուզեի, որ որպես լրագրող դուք երբ որ այդ գնահատականները օգտագործում եք, կամ շատ մանրամասն ուսումնասիրած լինեք, որպես ինչ որ մի բան անվանեք ձախողում, կամ էլ ես հիմա կսկսեմ ձեզ հարցեր տալ եւ կարծում եմ այդտեղից պարզ կդառնա, որ ձախողել ասելով դուք չգիտեք ինչ նկատի ունեք։ Մրցույթը հայտարարվել է առաջին անգամ, նայեք, այդպես չի, ես ուղղակի չեմ ուզում գնալ այն ճանապարով, որով հաճախ լրագրողներն են գնում տարակերությամբ, այնպես չի, որ մրցույթը չի կայացել, մրցույթները կայացել են, դրա համար էլ մենք հիմա ունենք դասագրքեր, եւ խնդրում եմ, որպեսզի դուք այն պրոցեսը, որի մասին հարցեր եք տալիս, դրա մասին ինֆորմացված լինեք։ Ուղղակի առաջին անգամ մրցույթների հայտարարումը նոր ձևաչափով բնականաբար առաջացրել է որպես որոշակի հարց ու պատասխանի անհրաժեշտություն։ Մենք շատ ակտիվ աշխատել ենք դաշտի հետ եւ որոշակի լրացուցիչ հարցադրումներ են եղել եւ դրանով պայմանավորված նաեւ կարգում որոշակի փոփոխություններ են արվել։ Մենք մի անգամ անցանք այդ process-ը, արդեն տեսանք հիմնական առանձնահատկությունները, հիմա արդեն երկրորդ անգամ բնականաբար այն բոլոր խնդիրները, որ առաջին փուլում եղել են, չեն լինելու։ Տիկին Արիասյան, ես ընդհանրապես ձեր չափորոշիչների հետ կապված եմ ուզում հարցնել։ Հիմա օրինակ տեսեք, չափորոշիչները հետևյալի մասին են հուշում։ Դասագրքի հերոսների մասին գրված է։ Այո, մեջ վերում եմ այսը։ Դա մաթեմատիկայի դասագիրքն է, դա չափորոշիչ չի։ Չէ, չափորոշիչները, որ նոր ներդրվել է, եւ սա մեջբերում է, կարծում եմ 5-րդ դասան մաթեմատիկայի, ի՞նչ եք ուզում կարդալ անունները։ Ահա, ինձ հետաքրքիր է, նորմալ թողեք կարդամ բոլորը, լսեմ, որ 2 տող դասագրքում ձեզ ուղեկցելու են Մաթեմյանների ընտանիքի ծնողներն են Ադին եւ Բուդին։ Նրանք ունեն 3 երեխա՝ 10-րդ դասանցի Գուդին, 5-րդ դասանցի Դուբին եւ 4-ամյա Եգին։ Ընդհանրապես ձեր տեսակետը նորմալ տեքստ է։ Ինչն է ձեզ մտահոգություն առաջացնում, այն որ կարելի է մաթեմատիկան բացատրել ինչ որ մեկի ընտանիքի միջոցով։ Անունները։ Գիտեք, այսպես ձեզ ասեմ, մոտեցումը, որ դասագիրքը պիտի դառնա հնարավորինս երեխայի համար պարզ ու մատչելի, եւ մաթեմատիկան մեր ամենապրոբլեմատիկ առարկաներից է։ Եթե դուք մեր միասնական քննությունների արդյունքները նայեք, ամենացածր արդյունքները միջինում հանրապետությունում գրանցվում են մաթեմատիկայից։ Մեր երեխաները մաթեմատիկա լավ չեն սովորում, եւ պետքա գտնել ձևերը, որ իրենք սովորեն, սիրեն ու հասկանան, որտեւ ամենաշատը սկսում են վատ սովորել այն ժամանակ, երբ որ վախ առաջանում, որ չեն հասկանա այդ առարկան։ Եվ դրա պատճառով է, որ մաթեմատիկայի սովորեցնելու մոտեցումները պիտի փոխվեն։ Հիմա ինչ վերաբերում է կոնկրետ անվանումներին, ես որևէ արտառոց բան չեմ տեսնում, որ մեր երեխաները ինչ որ մի անունով կոչեն ընտանիքի անդամներին եւ իրենց միջոցով սովորեն առարկան։ Եթե անունները պետք է վերանայել, փոխել կամ ինչ անել, մենք այս ամբողջ տարին նոր դասագրքերի մասին ուսուցիչներից, ծնողներից, աշակերտներից հավաքելու ենք կարծիքներ եւ բնականաբար բոլոր հետագա անհրաժեշտ լրամշակումներն էլ ըստ այդմ կարվեն։ Ուզում եմ ձեզ նաեւ ասել, եթե նկատել եք, դասագրքերի հեղինակները իրենք են նախաձեռնում բազմաթիվ քննարկումներ ու հանդիպումներ ուսուցիչների հետ, ծնողների հետ, որպեսզի ներկայացնեն նոր դասագրքի մոտեցումները, եւ նոր բան է, եւ պետք է այդ նոր բանին մի կողմից հարմարվել, մի կողմից էլ նկատել վրիպակները եւ դրանք ուղղել։ Սա նորմալ աշխատանքային process է։